Аргели Нахагаух, Аргели Горцункернер, Сирили Айнакиснер, Кнаркуменг, Социалакана Джакчан Масин, Уренки Нахагица, Воровор, Бовандакайн Арумов, Менг Амиснер Арач, Наравуруцун Унецелен Кнаркелу, Бовандакайн Дискорошумнер Хайтнелу, Вайсулякана Лим Горцункернер, Вайсайтер Наравуруцун Унеменг, Астаюциан Царавуцунер Грасеняк Похелов. Социалакан Царавицуннери, Менг Бибан Петке Хасканак, Ишписи Хантиренг Луцун, Ев Канивор Караваруцам, Неркаяци Чайспайдруцам, Таличуме Гетнавум, Ев Маткери Поханакуцунне, Ев Амендепкум Узумем Паштунакан, Вичакагракан Тавялнер Храпаракел, Ев Хестак Харц Арзанагдер, Канивор Харци Хнараваруцуна Стеюцан Ченкунеце, Ишписи Каакакан Луцунен Гварелу, Ев Ворканове Митват Линелу, Айс Попохуцуннере, Айс Иравичака Похелу, Канивор Хайстан Хнарапетуцунум, Айс Вор Паштунапес Грансфацен, Цайдех Ахкат Апрох Ересун Хазар Каакаци. Анапау ընտանիքների թիվը կազմում է 120,000. Մեկ շնչի բաժին ընկած ՀՆ-ը կրճատվել կազմել է 886 դոլար նախորդ տարվա հետ համեմատության մեջ, եթե դնենք 1040-ի փոխարեն։ Տնտեսական ակտիվացումը նվազել է 12%-ով, արդյունաբերության անկում ունենք 23%-ով, շինարարության 19.5%-ով։ Ներքին առևտրաշրջանառությունը ևս անկում է ապրել 14%-ով, ունենք գնաճ, միջինացված թիվ պետք է հրապարակայնացնեմ, 28%, ուղղակի ներդրումները կրճատվել են 2.5 անգամ, ծառայությունների մատուցման նվազում ունենք 21.6%-ով, 2020 թվականի առաջին եռամսյակին գրանցված 3.9 տնտեսական աճին երկրորդ եռամսյակին գրանցվել է շեշտակի անկում, կազմելով 13.7%։ Գործազրկության 253,600 մարդ ունեն գրանցված, հանուն նաև օբյեկտիվության պետք է ասեմ, որ ապրիլ ամսից հետո ավելացել է 50,000-ից ավելով, աղքատների թիվը Հայաստանի Հանրապետությունում կազմում է 700,000, և գիտենք, որ նաև պարբերաբար ազգային ժողովի դիմացել արտագաղթի ըստ էության տեմպերի և երկրից ցանկացողների թիվը ավելանում է հազարավոր մարդկանցով։ Տիկին Ժանկոչյան, որպես կառավարության ներկայացուցիչ, կուզենայի դուք ներկայացնել այս նախաձեռնությունը, ինչքանով է միտված լինելու այս ստեղծված իրավիճակը մեղմելու, և արդյոք այս վիճակագրական տվյալները ոչ միայն որպես կառավարության ներկայացուցիչ ձեր համար մտահոգիչ են, այլ ինչ քայլեր է գործնականում դուք ձեռնարկում։ Շնորհակալություն ուշադրության համար։